պատմեք Արայի ու ձեր ընկերության մասին, ձեր շփումների մասին, ինչ հիշողություններ ունեք նրա հետ կապված։ Ընկերության մասին ինչ կարող եմ ասել։ 25 տարի ընկերություն ենք անում ես ու Արան։ Մեծ ցավ է իմ համար աղբորս կորուստը, ինչ ասեմ, որպես մարդ ամենաբարի, ամենամեծ սրտի տեր մեր եղբորն ենք կորցրել, որ ամեն ինչ կտար, ամեն ինչ կաներ, ոչ մի բան հաշվի չառնելով։ Երբ եք վերջին անգամ Արային հանդիպել։ Միասին գնամ, մեկնել էինք Ուզբեկիստան էինք վերջին ժամանակներս, տրամադրությունը դուրս չէր գալիս, վերջի շրջանում շատ փոխվել էր, խնդիրներ ուներ, ցավոք էլ արդեն մեզ հետ չի, ինչ ասենք, չասենք, ուշ արդեն, Աստված իրա իմ եղբորս հոգին թող լույսերի մեջ պահի։ Ասում եք սրտի սիրտը տալիս էր բոլորին, իր հարցազրույցներից մեկում ինքը սրտի մասին խոսելիս ընդհանրապես, որ յուրաքանչյուրի երկում այդ սիրտը կար, կես կատակ պատասխանեց, որ սրտի խնդիր ունի դրանից է, բայց ընկերներն ասում են, որ սիրտը այնքան բարեր, այնքան լավներ, որ չէր կարող ակի սիրտը չգերակշռել, այդ սիրտը խեր այդքան հարվածներ տարել, 20 տարի ընկերներ եք ու դուք հաստատ գիտեք, թե ինքը ինչ հարվածներ է տեսել, էլ կարող է դիմանալ նման սիրտը։ Շատ ցավոք սրտի ոչ մի հարված էլ չի տեսել, գոնե հարված տեսած լիներ, ասենք հարված է տեսել, խնդիր ուներ առողջական սրտի, խնդիր ուներ, բոլորի հետ կարա լինի, ինչքան մարդիկ կան առողջ տեղը, մեկ է տեսնես, ինչ-որ խնդիր է առաջանում, ինչ-որ դաժան բան իրա կյանքում, վերջ շրջանում մամային կորցրեց ու այդ մեծ ցավ էր իրա համար, որը որ ես բոլորը, ովքեր ճանաչում են Արային, գիտեն ինչ կապված էր ինքը իր մայրիկի հետ, շատ կապված էր, շատ, ու այն բոլոր իր առողջական խնդիրները, ինչը կապված էր սրտի հետ, շատ ավելի սրացավ իր մայրիկին կորցնելուց հետո։ Իսկ որ ասում եք դրամատրություն չուներ վերջին շրջանում, էլի մայրիկի հետ էր կապված, թե այլ խնդիրներ կային։ Իհարկե, մի քանի օր էր ինչ կորցրել էր մայրիկին ու անդադար խոսում էր մայրիկի մասին, անդադար տանջվում էր,